Հարց են տվել, ինչ անենք, ամեն մի հարցունի մեկ պատասխան, ինչ անեք, բոլորին էլ պարձ է, ինչ պետք է անեք, միայն ձեզ չի պարձ, թե ինչ պետք է անեք, եթե հարցը վերաբերում է Հայաստանի աղքատ բնակչությանը, որը 4 Հայաստանի սրիկա ղեկավարների հետ ոչ մի կապ չի ունեցել, չունի, ապա նրանք գտնվում են ամենախեղճ իրավիճակում, ոչինչ չեն կարող անել։ Իսկ նրանք, ովքեր մոտ են կանգնած դրանց և ծառայում են նրանց, դրանք կարող են անել և ոչինչ էլ չեն անում։ Բոլորը սպասում են և Նիկոլին չեք էլ ուզում հեռացնեք, այլ Նիկոլը բոլորի ձեռք է տալիս, մինչև Նիկոլը ստորագրի։ Իսկ Նիկոլը հասկանում է, որ եթե Նիկոլը ստորագրեց խաղաղության պայմանագիր, այդ պահից սկսած Նիկոլը ինքը վերանալու է, Նիկոլին նորից փոխարինելու եք ձեզնով և նորից սկսեք ալան թալանը, դրա համար և Նիկոլին է ձեռ տալիս ես իրավիճակը և այդ 100,000 սրիկաներիդ, որոնք հավաքվել եք իրար գլուխ, իսկ ընդհանրապես հայերը, աշխարի հայերն էլ են հարցրել, ինչ անենք, այժմ պատասխանեմ բոլոր կողմերի բոլոր հարցերին, թե որ երկրում որոնք ինչ պետք է անեն և ինչ է սպասվում հայերիս, եթե դա չանենք։ Առաջինը, Ռուսաստանի հարցը լուծել, Ռուսաստանի հարցը պետք է լուծել, այսինքն ռուսաստանաբնակները, ինչպես բոլորիս է հայտնի, 12,000 հայ կռվում է ռուսական բանակի կողմից ընդդեմ Ուկրաինայի։ Նրանք ոչ թե պետք է կռվեն ընդդեմ Ուկրաինայի, այլ որոնք գտնվում են Սև ծովում, պետք է ոչնչացնեն ռուսական նավատորմը, որքան հնարավոր է։ Եվ միևնույն ժամանակ Ուկրաինահայերի հետ կապ հաստատելով, պետք է կատարեն նա, որպեսի Ուկրաինան համաձայնվի Ռուսաստանի պայմաններին և Ուկրաինան ինքը իր տարածությունով Ռուսաստանից խնդրի, որպեսի բոլոր, ինչպես կոմունիստների ժամանակ էր այդ միրեր կոչվում, գազամուղ, նավթամուղը Ուկրաինայի տարածությունով մտնի Ռուսաստան, այդ դեպքում հայերիս համար արդեն Ադրբեջանը կորցնում է իր նշանակությունը, ինչպես նաև այս սրիկաների համար է կորցնում իր նշանակությունը և այդ Բաքու ջերյանը դառնում է արդեն խաղալիք, նույնը Ղազախստանին և Թուրքմենիայի հետ ստորագրել պայմանագրեր, որ նույնը խոսել նաև Իրանի հետ այդ երեք երկրների, որ երեքիդ էլ թույլ եմ տալիս մեր տարածությունով մտնել և դրանից հետո Վրաստանով դուրս գալ Եվրոպա, ահա թե ինչ պետք է անել, իսկ Ռուսաստանում գտնվող հայերը նաև պետք է սրանց հասկացնեն, որ ամեն մի գիտնական հայը ավելի մեծ նշանակություն ունի, քան և ունեցել է, քան ամբողջ Ադրբեջան կոչված։ Լավրովին մի ժամանակ մեղադրում է, բայց Լավրովի մեղադրանքները անցավ և որ ճշտեցի, որ Լավրովը ինքը այդ Նիկոլ կոչվածին առաջարկել է, որ երկու շրջանը նախ տուր, հետագայում 5 շրջանի մասին կխոսենք, որը ժամանակ կձգեր, որը ժամանակ կձգեր։ Եվ այդ միջանցցիկ ճանապարհը որպես հայերը իրենց միջոցով, դա լավագույն լուծումն էր, բայց և Սերժիկին, և Ռոբիկին, և Լևոնին քոր, և Նիկոլին ձեռք էր տալիս ազատվել Արցախից, և հանգիստ ապրել, հետագայում չհասկացան, որ Ալևը ավելի մեծ հարցեր է դնելու իրենց առաջ, դրա համար Ռուսաստանի հարցը պետք է լուծել, ինչպես նաև պետք է լուծել Ուկրաինայի հարցը, Տրամպը խիստ է գտնվելու և սրանց նկատմամբ և Ռուսաստանի նկատմամբ, դա այդպես չի, բայց
Իրականում Ուկրաինայում Ուկրաինայի հայերը պետք է փորձեն սրան վերացնել, արանքից անել եւ դնել նորից ինչ որ մի ուկրաինացու, ոչ թե այս ջհուդին։ Այս ջհուդը կատարում է Ուկրաինայում ջհուդների վերադարձ, որոնք կստեղծեն ավտոնոմիա եւ հետագայում կառանձնանան որպես պետություն։ Սա է սրա նպատակը եւ առաջ դրված հարցը։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի հայերը պետք է ամենտեղ տարածեն, որ սա ոչ թե ծառայում է Ուկրաինայում, այլ Ամերիկայում ունի մի շարք գործարաններ, որոնք աշխատում են իրեն համար, սկսած կոնֆետի գործարանից, թաղման բյուրոներից, կաֆեներից, պերֆումերիայի բաժիններից եւ այլն։ Ցանկացած տիպի նման սլուգաներ է դրել ամենտեղ եւ դրանով է զբաղվում այս տականքը, բայց Ուկրաինան նաև պետք է հասկանա, որ Ուկրաինան պետք չէր Եվրոպային եւ Ուկրաինան Եվրոսոյուզի մեջ մտնել չի կարող։ Դա պետք է հասկանալ Ուկրաինային։ Ուկրաինան պետք էր նրա համար, որովհետեւ Ուկրաինան ոչնչանար, միևնույն ժամանակ ոչնչացներ նաև Ռուսաստանին, այսինքն երկուսն էլ աղքատանային։ Սա անգլիական խաղ է, որը երկուսի գլխին էլ խաղացին։ Եվ հիմա ամենալավ պայմանները, որովհետեւ Դոնես Դնեպրոպետրովս էս Լուգանսկը թեկուս Ղրիմի հետ մնա Ռուսաստանին, Ուկրաինան կնքի խաղաղության պայմանագիր հետ կանգնել այդ ամեն ինչի ձեր, Ուկրաինան դրան փոխհատուցում Ռուսաստանից, որպեսզի ռուսական նավթն ու գազը մտնեն Եվրոպա, նաև այստեղ Օրբանն է դրանով շահագրգռված եւ մի քանի երկրներ, ինչպես նաև Լեհաստանեն, Կաչինսկուն, որին սպանեցին, դրանից հետո հիմի Տուսկը Պուտինի հետ մոտ է եւ նա կարող է նույնպես իր տարածությունով թույլ տալ անցնի, եւ դրանով կթուլանա նաեւ ադրբեջանական այդ Բաքու ջերյանի նշանակությունը ընդհանրապես կանհետանա եւ ռուսները կմոռանան ադրբեջանի մասին եւ հարցը կտեղափոխվի նորից Ուկրաինա։ Դրա համար Ուկրաինայի հայերը ոչ թե պետք է պատրաստվեն նման բաների, այլ Ուկրաինայի հայերը ունեն երեք խնդիր. նախ սրան փոխարինել ուկրաինացով, երկրորդը նոր կառավարությունը, ես կարող եմ այդ ամենը բաց լրիվ փաստերով ասել, թե ինչ կատարվեց Ուկրաինայում, եւ երկրորդը, որբիսի գազամուղ, նավթամուղը անցնի Ուկրաինայով, եւ միևնույն ժամանակ Ուկրաինան անվճար օգտագործի, քանի որ Ռուսաստանը ռմբակոծել է Ուկրաինան, որը Ռուսաստանի եւ Ուկրաինայի համար հոյակապ խնդիր է, միևնույն ժամանակ ղազախական եւ թուրքմենական գազն էլ այս կողմով թույլ տան անցնելու, եւ երրորդը, Ուկրաինայի կռվող հայերը պետք է որքան հնարավոր է թե քաղաքացիական, թե զինվորական եւ թե ցորեն տեղափոխող ռուսական բոլոր նավերը ոչնչացնել։ Սև ծովում որքան ռուսական նավ կա, բոլորը ոչնչացնեն։ Այժմ կպատասխանեմ այդ հարցին, թե ինչի համար։ Եվ սա կլինի Հայաստանին, Ուկրաինայի եւ Ռուսաստանի հայերի ամենամեծ օգնությունը։ Դա պետք է անել, եւ դրսի հայերը, եթե մտածում են ինչ անենք, ներսի Հայաստանի ներսում նստած այդ սրիկաները, նրանք ոչինչ էլ չեն անելու, այդ քաղաքագետներ, քաղաքագործներ, թե չգիտեմ ինչ հաղորդավարներ, օպերատորներ, ում ուզում եք վերցրել, բացի այն թոշակ ստացող եւ այլ երկրներից փող ստացող խեղճ ու կրակ այդ 90% հայերը, մնացած այդ պորնիկները բոլորը կապված են մեկը մյուսի հետ եւ լափում են Հայաստանի լափը, Հայաստանին լեշի տեղ դրած, եւ նրանք ոչ ոք էլ ոչինչ չի կատարելու, բոլորը եւ նիկոլական են, բոլորը միևնույն ժամանակ եւ սերժական եւ ռոբական են եւ
Լևոնական նախորդ ֆիլմում նույնպես մի փոքր նշեցի, որբիսի այդ ամենը բոլորը հասկանան։ Եվ այստեղ նորից կրկնեմ, Ուկրաինայի հայերի առաջի հարցը պետք է լինի ռուսական բոլոր տիպի նավերը ոչնչացնել, թե ծորեն տեղափոխող, թե մարդ տեղափոխող, ընդհանրապես նույնիսկ կաթեր Ռուսաստանը Սև ծովում չպետք է ունենա, որբիսի ռուսները, այժմ կասեմ ինչն է պատճառը, որբիսի ռուսները արդեն Թուրքիայից կախված չլինեմ Բոսֆոր դարդանելով, դրա համար Ուկրաինայի եւ Ռուսաստանի հայերի հիմնական հարցը դա պետք է լինի ռուսական նավատորմի վերացումը Սև ծովից։ Եթե Ռուսաստանի նավատորմը վերանում է Սև ծովում, Թուրքիայից կախվածությունը եւ Ադրբեջանից կախվածությունը, եթե Ուկրաինան թույլ է տալիս իր տարածությունով, միևնույն ժամանակ Ուկրաինան եւ տրանզիտի համար է փող վերցնում եւ անխնային կօգտագործում է, քանի որ Ուկրաինան ռմբակոծվել է։ Միևնույն ժամանակ Ուկրաինան Ռուսաստանին խոստանում է, որ չի մտնելու ՆԱՏՕ-ի բլոկի մեջ եւ ոչ մի բլոկի մեջ չի մտնելու, ինչպես Շվեդիան եւ Շվեյցարիան։ Ուկրաինան կարող է ինքը իրեն հայտարարել որպես չկրվող երկիր, ոչ ոքի դեմ չի կրվելու եւ ոչինչ չի կատարելու։ Դա կլինի Ուկրաինայի համար եւ Ուկրաինահայերի համար լավագույն միջոցը, քանի որ սկսած 10 թվականից խայծի տեղ Ուկրաինային օգտագործեցին անգլոսաքսերը եւ ոչնչացրեցին եւ Ռուսաստանին եւ Ուկրաինային, որը ձեր չի տալիս մեզ հայերիս նաև նրա համար, որովհետև Ռուսաստանի եվրոպական մասում գտնվող եւ հայերը տուժեցին եւ ուկրաինահայերը տուժեցին այդ ամենից, միևնույն ժամանակ այդ երկրները, որոնք երկուսն էլ մեզ բարեկամական երկրներ են, եթե այդպես վերցնենք։ Եվ այստեղ ամենակարևոր հարցը ռուսներին Ադրբեջանի չշեղելու լավագույն միջոցը դա է, որպեսզի Ուկրաինան նորից բացի այդ նավթամուխ գազամուխները իր տարածությունով եւ այլևս խալտուրա չանի։ Մենք պետք է օգտագործենք առանց Տուրք վճարելու կամ ամենացածր գնով կամ որոշ ժամանակ նույնիսկ անգին պետք է օգտագործենք, մնացածը թույլատրում ենք մեր տարածությունով Եվրոպա։ Այդ դեպքում նաև Ամերիկայի ձայնը այստեղ կթուլանա։ Ուկրաինան այլ միջոց չունի։ Եթե անգլոսաքսերը ցանկանում էին, որպեսզի Ուկրաինան Ռուսաստանին հաղթեր, ապա մեկ ամսում կարող էին զինել։ Այս կռիվը նրան ձեռք էր տալիս, որպեսզի Ուկրաինան, լինելով իր տարածությունով ամենամեծ երկիրը Ղազախստանից, Ռուսաստանից հետո վերցրած Եվրոպայում, թուլանա դառնա ճմո։ Սա է պատճառը։ Դրա համար Ուկրաինահայերը են ամեն բլբլոսները ես լսում եմ, Ուկրաինահայերի տարաճ դրված է այս երեք հարցը. Վերացնել ես բոզի լակոտին, երկրորդը գազամուխ, նավթամուղը ձեր պայմաններով Ռուսաստանին առաջարկել, որպեսզի անցնի Ուկրաինայով, և երրորդը այս կռիվը, քանի չի ավարտվել, ռուսական նավատորմը ոչնչացնել, նույնը նաև Ռուսաստանա հայերը Սև ծովում գտնվող ռուսները նավատորմ չպետք է ունենան։ Դա հայերի համար լավագույն է, թուրք-ռուսական բարեկամությունը խալխլելու համար։ Միևնույն ժամանակ Մոսկվայի այդ թուրքական բոլոր օբեկները գաղտնի ձևով հայերը իրենց գլուխը գովալով պետք է այդ ամենը վերացնեն, կռիվը գցելով, որ իբր ադրբեջանցիք են արել, ռուսներն են արել, եւ այդտեղ կռիվ գցեն մեկը մյուսի դեմ։ Եթե չես կարողանում հաղթել թշնամուտ, ապա պետք է թշնամասնել երկու քո թշնամիների, որոնք փորձում են քեզ վերացնել, նրանց իրենց դեմ հանել։ Այդ է ձևը։ Ցանկանում եք իմանալ ինչ անել։ Երրորդը, երրորդը այստեղ Թուրքիայում իմ ունեցած եւ մեր ստուգած տվյալներով Եվրոպայում գտնվող հայերից ամենահարուստ հայերը 6 հայեր, որոնք միլիարդին մոտ եւ միլիարդից ավել ունեն, գտնվում են Թուրքիայում, եւ նույն ժամանակ 4-ը գտնվում են Ստամբուլ։
Բոսոր դարդանելը այդքան էլ դժվար չի, այնտեղ ներ խուժել։ Իմ ամենաթանկ հաշվարկներով 1.6-ից 3 միլիոն դոլար է կազմում այն ամենափոքր փոքրիկ սուզանավը անձայն, որը կարող է այս նեղուցներով անցնել եւ ոչնչացնել երկու նեղուցը։ Եթե նեղուցները փակվում են, ռուսները ընդհանրապես Թուրքիայի հետ այլևս ոչ մի կապ չունեն, ռուսները արդեն իրենց ուշադրությունը հրավիրում են Վրաստան, Հայաստան, Իրան եւ այս երկրների հետեւը պատճելով միևնույն ժամանակ Սիրիա եւ այլն, որբիսի այս ձևով դուրս գան կամ Իրանով դուրս գան։ Սա է, որ պետք է նաև Թուրքիայի հայերը կատարեն, եթե այստեղ նաև կարողանան ոչնչացնել Բաքու ջերյանը մի քանի տեղ, թեկուս Վրաստանի հայերը, թեկուս վրացիք, թեկուս հայերը վերած ոչնչացնեն մի քանի անգամ, տարվա մեջ մի քանի ամիս փակ լինի, դա կլինի արդեն հայկական հարցի լուծում։ Իսկ այն թե այսօր է, թե երեկա Հայաստանը եկել մի ջահել աղջիկ երեխա, որը իբր բնության պաշտպանության հարցով Երևանում ինչքան հիմար կա հավաքվել են դրա չորսու կողմը, այդ աղջիկը միգուցե որպես տուրիստ եկել է կամ Հայաստանը տեսնի կամ ինչ-որ այլ հարցերով, իր անձնական հարցերով եւ այլն, եւ ոգեավորվել են այդ տխմար հիմարություններով, ինչպես նաեւ Հայաստանում այսօր դուրս չեկավ նաեւ, երբ որ Նիկոլը ելույթ է ունենում եւ բոլորը լուռ են, այսինքն բոլորը համաձայն են, բացի ազգի 90%-ը, որոնք աղքատներն են, այն մնացած 10% բոլոր պորնիկները համաձայն Նիկոլի ասացին, որ Հայաստան երկիր չպետք է լինի։ Հետագայում կասեն Նիկոլը բլեֆ էր անում, մեր Նիկոլն է այսպես այնպես, որպեսզի Նիկոլի գլուխը չուտվի։ Եվ սրանով սրա խաղաթղթերը կխառնվի, սրա խաղաթղթերը խառնելով այս կապը կկորչի արանքից։ Նաև սրան պետք է վերացնել անհապաղ։ Մակրոնին ես նույնպես մեղադրում էի, որ սա ստիպեցին ստորագրի, որ Արցախը դա Թուրքիա է, բայց Մակրոնը ինքը հայերին զգուշացեց, որ զգուշացեք սրանցից, ես ոչնչով չեմ կարող օգնել, եւ նույնպես սրանց ստրուկն եմ։ Հիմա նստել է սա, սրան նստելուց առաջ ես գիտեի, բայց ինչի չէի խոսում, որպեսի շատ չնայեք նրա համար իմ հաղորդումները, նրա համար, որ իբր ճշգրիտ գուշակություն եմ արել, դրա համար չասացի, բայց տվյալները ունեի, որ սրան հետ գցեցին մեկ խաղ, նորից առաջ են գցել երկրորդ խաղը, իսկ այս խաղը ամենակարևորն է, որ սա պետք է կատարի սրանց համար։ Եվ այստեղ մեր շանսերը լավ կլինեն, թե վատ կլինեն, մեր շանսերը կախված են այս հարցերից, որոնք այստեղ ես ներկայացրեցի, սրանց խաղաթղթերը խառնել։ Երբ որ խաղաթղթերը արդեն խառնվում են, եւ սրանք են տեսնում, որ Ուկրաինա, Ռուսաստան արդեն թույլ են տալիս Եվրոպային, եւ Եվրոպան ոչ թե սրանցն է ընդունում, այլ սրանցը, այս խաղը սկսում է ավելի թուլանալ, եւ սրանք այդ դեպքում փորձելու են այլ ձևով, որի պատասխանը նույնպես կարող ենք ունենալ։ Եվ այստեղ իրական համաշխարային աղետ է սպասում ամբողջ երկրագնդի։ Այս մասին ոչ ոք ոչ միայն չգիտի եւ չեն խոսում, այլև չեն հասկանում, որովհետեւ խոսեն։ Երկիր մոլորակի պատմությունը եւ մարդկության պատմությունը պետք է հասկանալ, որպեսզի այս ամենը հասկանա իրական համաշխարային աղետը որտեղ է։ Սա կլինի մարդկության վերջին մարդ արարածը երկիր մոլորակում, եթե այս նշած երկրներից է Ամերիկա, Ռուսաստան, Ֆրանսիա, Չինաստան, Հայաստան, Հնդկաստան, որևէ միտեղ
հայերը աշխարհին չառաջարկեն, որպեսզի ստեղծվի միջազգային հանդիպում բոլոր տեսակի քաղաքագետներ, ամենաբարձր որակի գիտնականներ տեզերքի հարցով, պատմության հարցով, երկրի ուսումնասիրության հարցով և այլ մասնագետներ, բժիշկներ, սպորտսմեններ, նույնպես բոլորը պետք է ներկա լինեն այս հանդիպմանը, որպեսզի ապացուցեմ և աշխարհի դեմը դնեմ նա, որ աշխարհը գնում է իրական կործանման, ապացուցեմ թվերով, փաստերով, օրինակներով ցուցադրեմ, որպեսզի աշխարհը հասկանա։ Դուք ինձնից ցանկանում եք, թե ես ինչպես կարող եմ օգնել, ես չեմ ցանկանում այժմ խոսել, քանի Հայաստանը չի ոչնչացել։ Եթե Հայաստանը ոչնչանա, այդ աշխարհի տերերի դիմաց ես կդնեմ հազարավոր հարցեր, բայց այսօր ցանկանում եմ, որպեսզի դուք դնեք այդ հարցը։ Այսօր Ադրբեջանում գնում է էկոլոգիական հարց, այդ էկոլոգիական հարցը իմ դրած հարցի 0.0001%-ն էլ չի կազմում, այդ էկոլոգիական հարցը դա հարց չի, հարցը սա է, որը չեմ պարզաբանում այժմ, և կարող եմ ամեն ինչ բաց ասել, և հարցի ժամանակ ես միայն հարցեր ունեմ այս անձնավորությանը և այս անձնավորությանը ապացուցելու, որ ինքը սխալ է կառավարում և աշխարհը գնում է կործանման, անվերադարձ կործանման է գնում աշխարհը։ Դրանով ես կարող եմ օգնել, այժմ նույնպես կարող եմ օգնել։ Եվ այստեղ ես ունեմ միայն մեկ պայման, բոզի հետնորդները, սրանք բոլորը պետք է գնդակահարվեն։ Ինձ թվում է սա դեռ կենթանի է, այս ադրբեջանցի տականքը, որը սրա ուսուցիչն է։ Այս երկուսը հանդիսանում են այս տականքի ուսուցիչը։ Եվ սրանց էլ նույնպես ձեռք է տալիս, որպեսզի սա մինչ այժմ մնա։ Հայաստանում եթե փորձում եք որևէ բան փոխել, ապա սրանց չորսին մի անգամից պետք է ոչնչացնեք, կամ թեկուզ մի 10 օրվա ընթացքում այս բոլոր խաժամուժը պետք է գնդակահարվի, պետք է ոչնչանա։ Եթե որևէ մեկն էլ գտնում է, որ սրանք հարցեր ունեն պատասխանելու, սրանք ոչ մի հարցեր նորմալ չեն պատասխանելու, ձեր գլուխն է ծավալու, ամենաճիշտը սրանց տեղում գնդակահարելն է։ Ցանկացած հայ ինքը կհերոսանա, եթե սրանց այս բոզի հետնորդներին տեղում գնդակահարի։ Եվ այստեղ նաև ձեր հույսերը, եթե դուք կապում եք այս անձնավորության հետ կամ վախենում եք, որ սա հիմա վատ բան կարող է կատարել, սրան ծրագիրն է կարևոր։ Ես այստեղ այս հարցերը, որ բարձրացեցի Ռուսաստանի և Ուկրաինայի հայերը, սա ժամանակավոր հարցեր է, որոնք մեզ տեղի կտա զինվելու և պաշպանվելու։ Բայց հիմնական դա խաղաթղթերը որոշ ժամանակով 2-5 տարով կհետաձգի Հայաստանի ոչնչացումը, որը մեզ նույնպես ձեռք է տալիս, և այդ արանքում կոչնչացնենք այս տականքների։ Բայց հիմնական հարցը սա է, որը պետք է սրա միջոցով, հարց ու պատասխանի միջոցով ամբողջ աշխարհի դիմաց ապացուցեմ, որ իրականում աշխարհը գնում է կործանման, կա միայն մեկ փրկության ձև աշխարհի, սրանից կա միայն մեկ փրկության ձև, և այդ միակ փրկության ձևը իմ առաջարկել է կլինի մեր մեծ հայրենիքի վերադարձ։ Ես իմ ֆիլմերում և այստեղ ոչ մի գովաբանություն և ոչ մի ինչ-որ ֆանտազիա չեմ արտահայտում, ասեմ ինչն է այստեղ հարցը։ Դեռ փոքր հասակից, երբ որ արդեն 24-25 տարեկանում
երկ ամբողջ տեզերքի գաղտնիքներ ինձ հայտնի ամբողջությամբ սկսած ամենափոքր մասնիկից մինչև ամենամեծ տեզերքը, ես հասկանում էի, որ ես տուպիկի առաջ եմ կանգնած, աշխարը ինձ ցույց չի տալու սա կատարել, հասկանալով, որ սա կրոնները ստեղծել է նրա համար, և իմ ասածը ոչ թե հարվածում է, ոչնչացնում է իրեն, ինքը կրոններով է հիմնականում նաև աշխարը կառավարում, բայց այսօր բացի դա ինքը հենց ինքն է կանգնած, ես կրոններին այլևս չեմ կպչել, հենց ինքն է կանգնած աղետի առաջ և ամբողջ աշխարին է կանգնեցել աղետի առաջ, հենց այդ աղետի մասին եմ խոսելու, որ ինքն էլ հասկանա, որ այստեղ ես ոչ սրիկայություն եմ անում, ոչ ֆանտազիա, ամբողջ ճշմարտությամբ ներկայացնեմ իրեն, որպեսզի ինքը հասկանա, որ իրոք ինքը աշխարհը տանում է կործանման, և միակ ձևը իմ առաջարկած ձևն է, որին պետք է ինքը ենթարկվի, ոչ թե պետք է ինքը ենթարկվի ինձ, այլ բնության և տեզերքի օրենքներին, և ամբողջ աշխարհը պետք է ենթարկվի այդ օրենքներին, իսկ այդ օրենքները շատ խիստ են, տեզերքի և բնության օրենքները շատ խիստ են, կենդանիները վայրի կատարում են այդ օրենքները ամեն օր ուլունքի նման, միայն մարդիկը չեն կատարում, և միևնույն ժամանակ նաև նրանց ենք տանում կործանման մեզ հետ, երկիր մոլորակը գնում է կործանման, երկիր մոլորակը երկու անգամ, առաջին անգամ և երկրորդ անգամ մասնակի աղետների ժամանակ նույնպես ենթակա է եղել կործանման, հազիվ է փրկվել այդ կործանումից, և մնացած 31 անգամները փայլուն ձևով անցել է այդ փոքր աղետներից, մասնակի աղետներից, և վերադարձել նորից կյանքի, իսկ այժմ դա ամենասարսափելի պահն է, որ սա մտածել է և սա կատարում է այս անձնավորությունը, որը բերելու է երկիր մոլորակի ամբողջության կործանման, իսկ մեզ ժամանակ շահելու համար, և որպեսզի դրսի հայերը օգտակար լինեն, ապա այստեղի հայերը նաև սրանց պետք է հասկացնեն, առաջինը սրանց պետք է հասկացնեն, որ Ադրբեջանը և Թուրքիան ցանկացան Հայաստանը վերացնել նրա համար, ոչ թե նրա համար, որ նրանք մեծ թուրան են կազմելու և դուք էլ թուրանի մասն եք լինելու, այլ նրա համար, որպեսի ամերիկացիք միանգամից տեղափոխվեն Ղազախստան, Ղազախստանի ուրանն էլ օգտագործեն և ոչնչացնեն Ռուսաստան, Չինաստան, Պակիստան, Հնդկաստան և բոլորին չմոդարցնեն, սա պետք է հասկանան, և ամենավտանգավորը այստեղ Ադրբեջանն է, որ Ադրբեջանով, Թուրքիա Ադրբեջանով միանում է, Ռուսաստանի համար այդ աղետից փրկվելու միակ ձևը սև ծովով, այլևս նրանք անելու այդքան բան էլ չունեն, որը կարող են կատարել նաև Իրանով, Ռուսաստանին այդ աղետից փրկվելու միակ ձևը հայկական հողերը Ադրբեջանից և Թուրքիայից հայերին վերադարձնելն է, ես կարող եմ այս երկու տականքներին բացատրել այդ ամենը, համոզված լինելով, որ նրանք նույնպես անգլիական լարտես են, և ասեն, որ ձեր ճակատագրին այլևս մեկ խղճա, քանի որ ձեր ճակատագիրը անգլիացիների ձեռքում էլ ձեզ ոչնչացնելու են, այսպես թե այնպես, իսկ եթե ուզում եք ապրել, ապա կան ձևեր, որոնք կարող եք կատարել, նույնը Ուկրաինայի հայերին նորից կրկնություն չլինի, երեք հարց է ձեր առաջ դրված, այս ոչխարին փոխարինել ուկրաինացով, ուկրաինացին պետք է Ռուսաստանի այդ խաղաղության պայմանագիր կնքի, սա այդքան էլ վտանգավոր չէ Ուկրաինայի համար, և այդ ժամանակ Ուկրաինան թույլ է տալիս իր տարածությունով այդ երեք, հետագայում Ուկրաինան կուժեղանա, ռուսների հետ կմիանա, թե իրար հետ ինչ-որ մարզեր կփոխանակեն, և այլն, դա չի հարցը, հարցը նա է, այսօրվա հարցը նաև, որը մեզ է վերաբերում, և երրորդը ոչնչացնել ռուսական նավատորմը Սև ծովում, իսկ Թուրքիայի այդ արդեն
վեց անձնավորությունները, որոնց ընդհանուր գումարը 8-9 միլիարդ է, նրանք կարող են մի քանի միլիոն, ամեն մեկը կես միլիոն դոլար էլ տրամադրելով, ստեղծենք այդ ամենը, սև ծովով մտցնենք, և նաև նույնիսկ կարող ենք Կիպրոսով մտցնել կամ Բուլղարիայով մտցնել և ոչնչացնել, նույնիսկ թուրքերը չնկատեն, որ նման սարկ մտավ է, ոչնչացնել երկու նեղուսները, որպեսզի ռուսների կապը կտրի և ռուսներն էլ հայերին հանգիստ թողնեն և արդեն ռուսներին պետ լինի այսպես նաև հայկական հողերը թուրքերից և ազերիներից պահանջեն։ Սա է այն ամենը, երբ որ ասում եք ինչ անենք, որոս ինչ կարող ենք անել։ Նաև այստեղ Թուրքիայի հայերը և ծածուկ հայերը և քրդերը պետք է Բաքու ջերյանը ոչնչացնեն մի քանի տեղ, սարքելուց հետո մեկ այլ տեղ, որպեսի տարվա մեջ 6 ամիս էլ նա չաշխատի և այդպիսով Բաքու ջերյանը կորցնի իր արժեքն ու նպատակը։ Իսկ եթե արդեն ուզում եք հայերի, իսկական հայերի լեզվով խոսեմ, նստեք թախտին և սպասեք բախտին, Քրիստոսը կգա ձեզ կփրկի, ինչպես ձեր ես պորնիկ Քրիստոսները ձեզ փրկեցին, նույնպես Քրիստոսը 15 թվականին, երբ որ դեռ Զորի անապատներում հայերի ոսկորներն էր նայում և ծիծաղում, այժմ էլ Ստեփանավանից մինչև Գորիս հայերի մորթազերծած թուրքերը կնայեն և կծիծաղեն այս տականքի շնորհիվ։ Այս է ամենը, ինչ ցանկանում եմ ձեզ ասել և ես նորից եմ կրկնում։ Այս հարցի և ցանկացած հարցի համար ես, եթե միջազգային հարց է լինելու և միջազգային ձևով բարձրացնելու եք հարցը, որ իրական աղետ է համաշխարհային սպասում և մեր հայը կարող է այդ մասին խոսել և ես դնում եմ այստեղ նույնպես պայման և ցանկացած իմ դրած հարցի համար ես դնում եմ պայման։ Եթե ես չհաղթեմ, ես բոլորի աչքի առաջ ես ինձ կախարան կհանեմ, իսկ եթե ես հաղթեմ, ամբողջ աշխարհը պետք է կատարի ես ամենը։ Եվ սրանով ես կփրկեմ նաև մեր մեծ հայրենիքը, ոչ թե փոքր հայրենիքը։ Իսկ Հայաստանում չկան ուժեր, որ դա անում։ Դա կարող են անել Ամերիկա հայերը խոսելով, որոնք կապ ունեն նաև Տրամպի հետ, որ աշխարհին ինչ է սպասում, մեծ սիմպոզիում ստեղծեք, Ֆրանսիա հայերը, որոնք կապված են Մակրոնի հետ, Մակրոնի միջոցով կարող են, և ռուսահայերը, որոնք Պուտինի միջոցով, և միևնույն ժամանակ այստեղ կբարձրացնեմ նաև համաշխարհային և պատմության հարցեր, և մարդկանց մարդության ստեղծման, թե զերքի ստեղծում, որպեսզի բոլորին էլ պարզ լինի, որ մենք ենք ամենախելացի ազգը, և մենք ենք աշխարհի առաջին ազգը։ Իսկ այսօր ազգին այս մի քանի պորնիկի պատճառով դրել են են աշխարհու ամենափոքր, ամենաճղճիմ և պետության, և նույնիսկ մարդ ամաչում էլ է ասի, որ սրանք հայ են կամ մենք այդ երկրի բնակիչ ենք։ Չգիտեմ, ներսի հայերը միգուցե ամոթ չեք զգում, բայց անհարմար է, որ սա ներկայացնում է մեր երկիրը կամ սրանք բոլորը միասին վերցրած այս տրասի պորնիկը։ Այսքանը ես նորից եմ կրկնում, ես պատրաստ եմ ցանկացած պահի, ցանկացած տեղ միայն համաշխարհային բարձր մակարդակով այս ամենը ապացուցել և իմ դիալոգը կլինի միայն այս անձնավորության հետ և ինքը կհամոզվի և ինքը կընդունի այն ամենը, ինչ որ ես ասում եմ, ես դրանում համոզված եմ։ Ճշմարտության դեմը բոլորը ծնկի են գալիս, եթե ճշմարտությունը վնաս է իրենց և իրենց մահն է, և ճշմարտություն ասողը, որը փրկում է իրենց, դա իրենց համար լավագույն տարբերակն է, և բոլորն էլ կհամաձայնվեն դրան։
Այսքանը ինձ թվում է, եւ աշխարի բոլոր հայերը դել հասկացակ, Հայաստանի այդ 90% խեղճուկրակ հայերից ոչինչ չպահանջենք, ինչ պահանջելու ենք մեզնից պահանջենք, եւ միևնույն ժամանակ պետք է ոչ միայն սրանց, ցանկացած ոստիկանի, ցանկացած ազգականի, ցանկացած դատավորի, ցանկացած դատախազի, ցանկացած սրանց կերս միլիոնատերի գնդակահարելը կամ պատգամավորի գնդակահարելը դա սուրբ գործ է, որ Հայաստանի հայերը կարող են կատարել։ Կարող են կատարել, որոնք նույնպես իրենց կամուրջից գցում են, իրենց կամուրջից գցելու կամ ինքնասպանություն գործելու փոխարեն կարող են այս ամենը կատարել։ Ես այլևս ոչ ոքի չեմ լսում, արդեն ում լսում եմ, գիտեմ, որ բոլորն էլ մեկը մյուսի անդամ են, մեկը ամեն մեկը իր դերերի երկն է երկում, այստեղ միայն Ամերիկայում մի երիտասարդ կա, կարծեմ երաժիշտ է ինքը, նայա շատ խոսում, ինձ թվում է նայա միայն անկախ եւ դոգի մասին չեմ կարող ասել, բայց դոգը կոնկրետ տվյալներ է տալիս, դա ինձ դուր է գալիս, որ կոնկրետ տվյալներով նաեւ ձեր մեջ առաջացնում է նաեւ այն ամենը, որ այս բոլորը սրիկաներ են եւ բոլորին պետք է գնդակահարել։ Իսկ մնացածը դրանք բոլորը ծախված սրիկա եւ լափամանի այն կրճոններ ուտող տականքներ են։ Այսքանը։